Ողջույն, քաղաքական շաբաթն է և այսօր քննարկելու ենք մի քանի թեմաներ Լևոն Գևորքյանի հետ, բարեձեզ Լևոն, շնորհակալ եմ, որ եկել եք տաղավար, և Գայանե Աբրահամյանի հետ, իհարկե ամբողջ աշխարհի ուշադրության կենտրոնում Ուկրաինան է, ուկրաինական իրադարձությունն է, ուկրաինական ողբերգությունն է, ուկրաինական ժողովրդի տառապանքն է, բայց մենք ունենք նաև խնդիրներ, որոնք առնչվում են ուղղակի Հայաստանին, Արցախին, և ուզում եմ սկսենք Եվրոպական խորհրդարանի ընդունած բանաձևով 635 կողմ, 2 դեմ և 42 ձեռնպահ ընդունվեց բանաձև Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման մասին։ Լևոն, ինչ է նշանակում այս բանաձևը Հայաստանի և Արցախի համար։ Նշանակում է իրականում առնվազն միջազգային հանրության արևմտյան բևեռի կողմից օբյեկտիվ իրականության աստիճանական ավելի գիտակցում, թվերը ինքնին խոսում են, որոնք հնչեցրեցիք, և սա կարելի ասել մեկ էական քայլ է նարատիվային պայքարում, որը ընթանում է Հայաստան-Ադրբեջան հակամարտության շրջանակներում, որովհետև նման բանաձևերը, նման գնահատականները վերջին հաշվով դրանք պարզապես օդում կախված գնահատականներ չեն, դրանք այնուհետև ազդելու են նաև այլ գործընթացների վրա, ինչ ոչ օրինակ նույն ՄԱԿ-ի միջազգային դատանում ընթացող դատավարության հետևանքների վրա, որովհետև բանաձևում, եթե կտեսնեք, հստակ գնահատական է տրվում, թվային գնահատական է տրվում նրա մասին, թե որքան հայկական հուշարձաններ են անցել Ադրբեջանի կողմից վերահսկվող տարածքներ, ինչը բնականաբար արդեն իսկ կարելի ասել մի բան է, որը ֆիքսվում է կոնկրետ առնվազն մեկ միջազգային կառույցի և համապատասխան բանաձևի օգտին քվեարկած պետությունների դիրքորոշումներում որպես այդպիսին, չմոռանանք, որ դատական գործընթացները վերջին հաշվով նույնպես անմիջականորեն դատական որոշումները կայացվում են անհատների կողմից, և անհատները վերջին հաշվով գալիս են որոշակի պետություններից, ներկայացնում են որոշակի քաղաքական պատմություն, դիրքորոշումներ և նաև մշակութային ինչ-որ փորձ։ Եվ այս տեսանկյունից կարծում եմ սա շատ կարևոր քայլ էր, այն առումով, որ առնվազն արևմտյան աշխարհը կարծեք թե առնվազն մշակութային ժառանգության հատվածում սկսել է ընկալել խնդիրը այնպես ինչպես կա, այլ ոչ թե ադրբեջանական համատեքստում, չնայած սա կարելի ասել ողջ մոզաիկայում խճանկարում այս նարատիվն է պայքարի միայն մեկ քայլը, և դեռևս շատ աշխատանք կա անելու։ Բանաձևին կվերադառնանք, կրկին մանրամասներին, Գարենե, այս բանաձևը ընդունվեց, շատերս ողջունեցինք դա, բայց մեկ այլ իրողություն կար գետնի վրա, երբ այս բանաձևը ընդունվում էր, դրանից առաջ, դրանից հետո, նաև այսօր Ադրբեջանը առնվազն երկու բան է անում. Ա, թույլ չի տալիս, որպեսզի գազ հասնի, երկրագույն վառելիք հասնի Արցախի բնակիչներին, Արցախ, թույլ չի տալիս, որպեսզի վերանորոգենք այդ հատվածը, մենք նաև չգիտենք, թե ինչպես է պայթյունը տեղի ունեցել, արդյոք դա սադրանք չէր նույն ադրբեջանական կողմից, և երկրորդ, Խրամորդ գյուղի ուղղությամբ նրանք փաստորեն իրականացնում են, ինչ ասեմ, մեղմ ասած, դիվերսիա չասենք, բայց այո, հաբեկչության նման մի ինչ-որ բան խաղաղ բնակիչների նկատմամբ։ Հիմա մի կողմից ասում ենք, սա լավ է, եվրոպական խորհրդարան նման բանաձև է ընդունում, մյուս կողմից իրականության մեջ մենք տեսնում ենք, կներեք, բայց մեր անճարություն է, որ մենք չենք կարողանում որևէ բան անել, խնդրեմ։ Ցավոք այո, և ինչը նաև սպասելի էր, եթե հիշում եք մեր նախորդ հաղորդման ժամանակ խոսում էինք Ուկրաինայի այս ողբերգության և ընդհանրապես աշխարհում ստեղծված այս աղետի մասին, որովհետև մենք պիտի հստակ նաև սահմանենք, որ Ուկրաինայի պատերազմը միայն Ուկրաինայի պատերազմը չէ, սա բավական լուրջ քաղաքակրթական պատերազմ է, և այս սրա հետևանքը չէր կարող չլինել և չի կարող նաև երկրաժամկետ կտրվածքով չլինել տարածաշրջանի վրա, մեր ուղիղ Հայաստանի և Արցախի վրա։ Եվ ինչը կանխատեսվում էր, որ կլինի լարվածություն մեր սահմաններում և Հայաստանի սահմանին, և Արցախի Ադրբեջանի հետ սահմաններին։ Եվ
Spaseli eș, Ադրբեջանը այսօր ադրբեջանական ՀԿ-ներից հասարակական կառույցներից, բայց հասկանալի է, որ այդպես մաքուր հասարակական կառույցներ կացուցիչ չէ, այսօր հենց այսօր ժամեր առաջ հարցազրույց էր տվել եւ հարցազրույցում պնդել էր, որ այո, Ադրբեջանը առաջիկայում, հա, առաջիկա օրերի մասին էր խոսում, իրականացնելու է հակահաբեկչական գործողություն Արցախում եւ թերևս հենց դրա գործողության այսպես նախերգանքներն ենք մենք տեսնում խրամորդում, որովհետեւ իր բարերն եմ ներկայացնում, որովհետեւ իրենց խոսքերով Արցախում ահաբեկչական զինվորական խմբավորումներ կան եւ այդ խմբավորումները պիտի վերացնել եւ այլ եւ այլ, այսինքն այսպիսին է իրենց տրամադրությունը։ Եվ այո, այս համատեքստում դիտարկել, որ Եվրոպական խորհրդարանը այս բանաձևը ընդունեց եւ դա կարող է ինչ-որ բան փոխել, հասկանալի է, որ ուղիղ ազդեցություն գուցե այս գործիքները միջազգային իրավունքի եւ միջազգային տարբեր հարթակներում նման բանաձևերը ուղիղ ազդեցություն կարող է ուղղակի ունենալ։ Սրանք անշուշտ երկարաժամկետ եւ ինչպես Լևոն ասաց, նարատիվների ձևավորման առումով չափազանց կարեւոր են, որովհետեւ եթե օրինակ մենք 30 տարի շարունակ նաեւ աշխատենք այս նարատիվների ձևավորման, մենք գուցե հիմա չունենայինք այս իրավիճակը, այսինքն այսօրվանից նաեւ պիտի շարունակաբար հետևողաբար աշխատենք, որպեսզի նաև հետագան կարողանանք կանխել հետագա ընթացքը։ Իսկ այն, ինչ Արցախում այսօր այն իրավիճակը, որ ունենք, սպասելի էր, որ Ուկրաինայի այս լարվածության ֆոնին պիտի լինի։ Շատ լավ։ Լևոն, ընդհանրապես միջազգային բանաձևերը չեն կարող լինել միակողմանի։ Ինչքան էլ որ մի կողմին դատապարտում են, այնուամենայնիվ այդ բանաձևերում որոշակի փորձում են բալանս պահել, հա, ինչ-որ մեկին էլ ինչ-որ մի տեղ թողնել։ Նույն օրինակ ՄԱԿ-ի բանաձևերը Ղարաբաղի հարցով, երբ որ ընդունում են Արցախի հարցով, 4 բանաձևերը, 93 թվականի բանաձևերը, այնտեղ նույնպես դա կար որոշակի իմաստով, թեև մենք միշտ պնդում ենք, որ դրանք հակահայկական բանաձևեր են, թեև երբ որ դու ուսումնասիրում ես այդ բանաձևերը, տեսնում ես, թե քո զինված ուժերը ուր են հասել եւ ինչ բանաձև են մենք ստացել, ես հետին թվով կարող եմ ասել, որ դրանք այնքան էլ վատ բանաձևեր չեն եղել, որքան էլ որ այդպես է ներկայացվել։ Հիմա այս բանաձևի մեջ կան կետեր, որոնք մեզ համար անընդունելի են։ Եկեք ես անդրադառնամ միանգամից 3 խնդրի հերթով։ Առաջինը խնդրուար առկա բանաձևերին, այնուհետև ես կուզենայի վերադառնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերին, եթե ժամանակը մեզ թույլ կտա, եւ այն զարգացումներին, որոնք տեղի ունենում խրամորդում եւ սահմանային շրջանում։ Ընդունված բանաձևում այո կա եզրութաբանություն, որը խնդրահարույց է։ Մասնավորապես թե պրեամբուլար պարագրաֆներում, թե օպերատիվ պարագրաֆներում մի քանի անգամ հիշատակվում է փոքրամասնություն եզրույթը։ Այսինքն առողակի կերպով նրանք ընդունում են, որ Արցախը Ադրբեջան է։ Կարելի է անել օրինակ այդպիսի ենթադրություն, որովհետև փոքրամասնության վերաբերյալ միջազգային գործիքների վկայակոչումը այս համատեքստում բնականաբար քիչ խնդրահարույց է։ Մյուս կողմից այո, անհրաժեշտ է նաև նշել, որ նույն բանաձևը խոսում է նաև կարգավիճակի հարցի մասին, նշելով, որ հարցը դեռևս մնացել է արկախ։ Ամեն դեպքում բնականաբար այս բանաձևերը չէ, որ որոշում են վերջնական իրավական գնահատական են տալիս խնդիրներին։ Բանաձևերով չէ, որ պետք է որոշվի, թե իրականում Արցախահայությունը ունի պետականության իրավունք եւ Արցախը առանձին պետություն է, թե ոչ, թե արդյոք փոքրամասնությունը մեկ այլ պետության կազմում։ Ինչևէ, եզրութաբանական տեսանկյունից կան խնդիրներ։ Մեկ այլ խնդիր, որ ես տեսա առնվազն նախագծում, ես համոզված չեմ, որ վերջնական տարբերակում այն առկա է, այն է, որ Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչ տաճարի մասին խոսելիս օգտագործում է նաև ադրբեջանական Ղազանչի եզրույթը, որը իմ կարծիքով նույնպես խնդրահարույց է, ինչու, որովհետև սա տերմինաբանություն է, որը ադրբեջանական կողմը օգտագործել է ՄԱԿ-ի միջազգային դատարանում լսումների ժամանակ, և պատահական չէ, ամենայն հավանականությամբ բանաձևը շահադրողները հենց այդ լսումների տրամաբանության վրա էլ փորձել են օգտագործել երկու կողմերի վկայակոչած եզրույթները և փորձել են որոշակի բալանս ստեղծել, և այո, այս տեսանկյունից խնդիրներ կան։ Ինչ վերաբերում է, երկու բառով ես կուզեի խոսել 4 անվտանգության խորհրդի բանաձևերի մասին, որովհետև իմ խորին համոզմամբ դրանք լավագույնս հայանպաստ են իրականում, քանց թե
այլ այնպիսին, ինչպիսին մեր արտաքին գործերի համար պատասխանատու գերատեսչությունը տայներ շարունակ վախենալով փորձել այն մեկնաբանել։ Եվ այնպիսին, ինչպիսին ադրբեջաններ մշտապես այն մեկնաբանում, այսինքն մենք իսկապես ընկել էինք այդ ծուղակը։ Ինչու, որովհետև 4 բանաձևերը ընդունվել են այն ժամանակ, երբ որ Արցախի անկախության հռչակագիրը արդեն փաստ էր, ընդունված էր, եւ երևույթ էր որպես այդպիսին։ Եվ մեծագույն նվաճումը, որ առկա էր այդ 4 բանաձևերում, կարևորն էր նրանում, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը չի գնահատել Արցախի անկախության հռչակագիրը եւ Արցախի պետականության հռչակումը որպես այդպիսին, որպես միջազգային իրավունքի խախտում։ Եվ կոչ չի արել միջազգային հանրությանը չճանաչել Արցախը որպես այդպիսին։ Համատության համար նույն տարեթվին, երբ ընդունվում էին 4 բանաձևերը, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել էր բանաձև Ռեպուբլիկա Սերբսկայի առաջությամբ։ Այսինքն դա այն հանրապետությունն է, որը Բոսնիա-Հերցեգովինայի կազմում չէր իր անկախ պետականությունը։ Եվ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը հռչակել էր այն որպես անօրինական ռեժիմ, դատապարտել էր անկախության հռչակագիրը որպես իրավական հետևանքներ չունեցող գործիք եւ կոչ էր արել միջազգային հանրությանը չճանաչել այն։ Նույնքերպ էր անվտանգության խորհուրդը վարվել օրինակ Հյուսային Կիպրոսի պարագայում, նույնքերպ էր անվտանգության խորհուրդը վարվել Հարավային Ռոդեզիայի դեպքում։ Եվ եթե մենք փորձում ենք այս համատությունը իրականացնել, մենք պարզ հասկանում ենք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը իրականում արել այն մեծագույն բանը, որ կարող էր անել՝ բաց է թողել Արցախի պետականության ճանաչման հնարավորությունը, որպես այդպես։ Չի դատապարտել։ Չի դատապարտել, այո, իրավասուբյեկտության հռչակումը։ Եվ սա այն նարատիվն է, իմ կարծիքով, որի վրա հենց հայկական կողմը պետք է պրոակտիվորեն աշխատած լիներ տարիների ընթացքում եւ ցավոք չի աշխատել։ Ինչ վերաբերում է այն ամենին, ինչ տեղի ունենում հիմա սահմանին, ես կուզենայի այս հարցը կրկին քննարկել նույն ՄԱԿ-ի միջազգային դատարանի կողմից կիրառված միջանկյալ միջոցի համատեքստում, ինչու, որովհետև եթե կհիշեք, Ադրբեջանի դեմ կիրառված միջանկյալ միջոցներից մեկը, ամենավերջինը, արձանագրում էր պարտավորեցնել Ադրբեջանին զերծ մնալ բոլոր գործողություններից, որոնք կարող են վատթարացնել եւ ավելի խորացնել կոնֆլիկտը, վեճի առարկան ավելի մեծ դարձնել։ Եվ իրականում բոլոր նրանք, ովքեր ծանոթ են Հայաստանի Հանրապետության կողմից ներկայացված հայցադիմումին, գիտեն կամ ծանոթանալով կարող են իմանալ, որ հայկական կողմի պահանջներից մեկը կամ քննադատությունից մեկը ուղղված ադրբեջանական կողմին էթնիկ զտման քաղաքականությունն է։ Եվ էթնիկ զտման քաղաքականությունը անպայման չէ իրականացնել բռնի եղանակով։ Էթնիկ զտումը դա միայն մարդկանց սպանումը, բնաջնջումը եւ ոչնչացումը չէ։ Դա նաեւ կենսական անհրաժեշտությունների զրկումն է եւ հարկադրումը մարդկանց լքել տարածքը։ Այդ դուք նշում եք հենց գազի դատարանից։ Այո, այո, որովհետեւ երբ որ բնակչությանը կտրում են կենսական նշանակություն ունեցող մատակարման միջոցներից, երբ այնուհետեւ ռմբակոծում են արոտավայրեր տանող ճանապարհները, երբ անթատ ահաբեկչական եղանակով պարտադրում են բարձրախոսների միջոցով մարդկանց լքել, խոսելով երեխաների ապագայի մասին, եթե ձեզ թանկ է ձեր երեխաների ճակատագիրը, ապա դա անում են հայերենով։ Եվ դա անում են հայերեն, ակնհայտ է, որ մենք խոսում ենք կրկին էթնիկ զտման քաղաքականության մասին, էթնիկ զտումը բնականաբար որպես այդպիսին իրավական գնահատական չէ, որովհետև այն քաղաքականության դրսևորում է, որը միջազգային քրեական իրավունքի տեսանկյունից կարող է տարբեր հանցակազմերի, որպես տարբեր հանցակազմեր որակվել, տվյալ պարագայում, ну, կարելի է տեխնիկական ուղղությամբ գնալ եւ փորձել որակումներ տալ, միգուցե սա պերսեկուցիայի հանցակազմն է մարդկության դեմ ուղղված հանցագործությունների տեսանկյունից, ակնհայտորեն ահաբեկչության տարածումն է նույնպես մարդկության դեմ ուղղված հանցագործությունների համատեքստում, բայց կրկին սրանք ՄԱԿ-ի միջազգային դատարանի կողմից կիրառված միջանկյալ միջոցի ակնհայտ խախտում են, եւ Հայաստանի Հանրապետությունը, կարծում եմ, պարտավոր է առաջին իսկ հնարավորության պարագայում այս ամբողջ ճապալցողական բազան ներկայացնել ՄԱԿ-ի միջազգային դատարանին եւ այլ միջազգային կառույցներին։ Գարնե, շարունակելով թեման, ուզում էի հարցնել։ Մենք ստացել ենք բանաձև, որը մեծ մասամբ մեր շահերից է բխում։ Այո։ Մեկնաբանությունը գոնե հայկական կողմից այդպիսինն է։ Հիմա ինչպես կարող ենք այս բանաձևը
կիրառել կյանքում։ Ինչ պետք է անենք, որ դա դառնա գործիք Ադրբեջանին, Ադրբեջանի հռետորաբանությունն ու Ադրբեջանի հակահայ քաղաքականությունը, ինչ ասեմ, սանձելու հաղորդում։ Ինչ պետք է անենք։ Տեսեք, նախ ուզում եմ վերադառնանք բանաձևին, որտեղ իսկապես այստեղ բացառիկ որպես բանաձև եւ որպես միջազգային կառուցում արձանագրված եզրույթներ են օգտագործված, որոնք հետագայում իսկապես կարող են դառնալ գործիք, հա, այսինքն այստեղ թերևս առաջին անգամ կոնե իմ դիտարկմամբ օգտագործվել է եւ հստակ շատ ուղղորդված, շատ հստակ մեղադրանք կա Ադրբեջանի նկատմամբ, որ Ադրբեջանը սիստեմատիկ իրականացնում է էթնիկ զտման եւ հայատիացության քաղաքականություն եւ հենց օգտագործվում է արմենաֆոբիա եզրույթը, որը մինչ այս եւ պատմության ձևախեղում, այսինքն այստեղ եզրույթներ կան, որոնք ըստ էության չափազանց կարեւոր են, որ հենց արձանագրվել են արդեն իսկ սա զուտ հայտարարության տեքստ չի, սա բանաձև է, որը իսկապես հետագայում կարող են այնպես չի, որ պետք է գերագնահատել սրա հնարավորությունները եւ արժեքը, բայց այնպես չի, որ նաեւ պետք է թերագնահատենք։ Ուղիղ սրա կիրարկումը, գործիք որպես կիրառումը բավական բան է, այդպես ուղիղ չի լինելու, հա, այսինքն սրանք երկարաժամկետ կտրվածքում պիտի դիտարկենք։ Մեր հանրությունը շատ հաճախ ուղղակի կարծում է, որ այս բանաձևը եղավ, միանգամից գնալու ենք, չգիտեմ, ՄԱԿ-ի արդարադատության դատարանում հաջողության ենք հասնելու կամ այլ հարթակներում հաջողության ենք հասնելու, ոչ։ Սրանք իսկապես չափազանց կարևոր են, որ մենք կարողանանք ամեն քայլափոխին նման եւ տարբեր հարթակներում նաեւ նման բանաձևեր ունենանք, որոնք երկարաժամկետ տարբեր գործընթացներում իսկապես մեր դիրքերը դիվանագիտական դաշտում ամրացնելու են զուտ այդ առումով։ Այսինքն դա սա կանխարգելիչ մեխանիզմ է հետագայում նաև, որ իսկապես հայկականության հետքը ջնջելու ես բական լուրջ գործիքները, որոնք կիրառում է Ադրբեջանը, գոնե ինչ-որ ձևի կանխարգելվի, մինչև կհասկանանք հաջորդը ինչ գործողություն պիտի իրականացնենք եւ կկարողանանք այդ ուղությամբ հաջողության հասնել։ Բայց ես ուզում եմ նաեւ վերադառնանք նրան, որ այնինչ ասաց Լևոնը, չափազանց կարեւոր է, որ ի վերջո այնինչ այսօր կատարվում է եւ տարիներ շարունակ կատարվել է Արցախում, նաև այնինչ ըստ էության Ալիևի երկարաժամկետ պլանն է հայաթափել Արցախը, եւ հիմա այ էթնիկ զտման եւ հայաթափման գործընթացն է իրականացնում։ Սա իր երկարաժամկետ պլանն է, ինքը դա հասկանում է, որ դա դրան կարող է հասնել 5 տարի, 10 տարվա կտրվածքով, բայց հասկանում է, որ մարդկանց այսպես վերբալ նաեւ հենց անվտանգային, ասենք շատ ուղիղ անվտանգային խնդիրներ մարդկանց վրա կիրառելով, կրակելով, ահաբեկելով, վերբալ ահաբեկելով եւ այլն, հասնելու է ի վերջո նրան, որ մարդիկի վիճակի չեն լինելու այնտեղ ապրել։ Սա եւս, այո, էթնիկ զտման, երբ խախտվում է երեխաների կրթության իրավունքը, այսօր խախտվել է Արցախում երեխաների կրթության իրավունքը, կյանքի իրավունքը, եւ ոչ միայն Արցախում, այսինքն մենք նորից դիտարկենք ինչ է կատարվում նաև մեր սահմաններում, Գորիսի, Սյունիքի, Գեղարքունիքի եւ Տավուշի սահմաններին, այսինքն այնտեղ եւս նույն քաղաքականությունն է կիրառվում։ Եվ ինչն ենք մենք կրկին բաց թողել այս 30 տարիների ընթացքում ձևավորելու այն նարատիվը, նորից վերադառնամ Լևոնի ասացին, որ Արցախի խնդիրը տարածքի խնդիր չէ, Արցախի խնդիրը մարդու իրավունքների խնդիր է։ Սա, եթե մենք տարիներ շարունակ չենք կարողացել ձևավորել, գոնե հիմա սա պիտի լինի առաջնային։ Ժամանակ մենք չենք ձևավորում, այդ մասին չենք էլ մտածում, որովհետև մենք հաղթած ենք, մենք ուժեղ ենք, մենք կարողանում ենք մեր սահմանները պահել, Հայաստանը կարողանում էր լինել Արցախի անվտանգության միակ երաշխավորը, հիմա այդ ամենից մենք զրկվել ենք 44-օրյա աղետալի պատերազմի կրակը, պիտի հասկանանք, որովհետև էլի ռազմավարություն չենք ունեցել, էլի չենք պատկերացրել իսկ ուր ենք գնում, հա, այսինքն 10 տարվա կտրվածքով, 20 տարվա կտրվածքով ինչ ենք ուզում եւ ինչ պիտի անենք, այս է մեր խնդիրը, եւ այսօր էլ չունենք։ Լևոն, ինչ եք կարծում, այն ժամանակ ենթադրենք մի իրավիճակ, երբ որ մենք 2020-ի սեպտեմբերի 26-ին ենք այս հաղորդումը նկարում, հա, այն ժամանակ հնարավոր համարում եք, որ Հայաստանը կարողանար այդ նարատիվների մասին խոսել, երբ որ դու ունեիր մի ստատուս քվո, երբ որ դու վերահսկում էիր տարածքներ, եւ այս պայմաններում խոսել նարատիվների մասին։
Narativ nu e paterazma, haestan, ait pain artem partaveler. Haestan, ait paterazma, haestan, scasele partaveler, ier cuaza rupt vaganic. Etiș tvakane? Da, in tvakane, ier padrebegeana, ier arta kindio, negitucian, meci, scaseț, ier vakan element activor în octagorcel, haestan, scaseț. Միջազգային տարբեր կառույցներում առաջին հերթին միավորված ազգի կազմակերպության շրջանակներում շրջանառել իր դիրքորոշում ամրագրող հուշագրեր, պատրաստված միջազգային իրավունքի առաջատար մասնագետների կողմից եւ ապավինելով այդ մասնագետների անուններին, կարծիքներին եւ դիրքորոշումներին սկսեց ձևավորել միջազգային հանրության մոտ այդ ընկալումը, խնդրի նորովի ընկալումը առ այն, որ Հայաստան ագրեսորն է, տեղահանվել են կարծեք թե միայն ադրբեջանական, ադրբեջանի քաղաքացիները, հայաստանի հայերը, արցախցիները եւ էթնիկ հայերը ադրբեջանի տարածքից կարծեք թե իրականում երբևիցե չեն տեղահանվել, հա միջազգային հարթություններում դիսկուրսում այս խնդիրը երբևիցե կարծեք թե վերջին տասնամյակի ընթացքում քննարկման առարկա չի դարձել, սկսում էին ակտիվորեն խոսել իրենց ինքնապաշտպանության իրավունքի մասին, ինչ որ մի պահ ուժի գործադրման խնդիրը լուծելու հնարավորության մասին եւ փաստացի իրականում չեն ստանում կամ որևիցե արձագանք, կամ ստանում էին շատ համեստ, կծկտուր, ինչ որ փորձեր հակադրման, իսկ ինչպես է դա աշխատում, հա իրականում ստեղ բարդ մեխանիզմ չէ, առաջին հերթին պետությունը շրջանառում է փաստաթղթերը. Այնուհետև խնդիրը սկսում է կարգավորել երկողմ դիվանագիտական շփումների մակարդակում, այդ նույն դեսպանը ընդհանրենք, որը ներկայացնում է Ադրբեջանը Մաքում, այնուհետև այդ նույն փաստաթղթային ծրարը ձեռքի տակ այցելում է տարբեր երկրների դիվանագիտական ներկայացուցիչներ, հրավիրում Նյու Յորքի կամ Վաշինգտոնի թանկ ռեստորաններում ընթրիկների, ճաշկերույթների, ոմանց հրավիրում դասախոսությունների Բաքու. Եվ այս ճանապարով նարատիվը ժամանակի ընթացքում կերտվում է մարդկանց ուղեղներում, վերջին հաշվով պետությունների դիրքորոշումները արտահայտում են անհատները եւ այդ անհատները երբ որ գալիս է արդեն զենքի կիրառման պահը, եթե այդ անհատները ունեն կոնկրետ ֆիքսված դիրքորոշում հակամարտության հետ կապված, խնդիրը փոխել արդեն անհնար է։ Դրանով է նաեւ պայմանավորված արևմտյան, նաեւ արևմտյան աշխարհի կարելի ասել լռությունը, երբ որ Ադրբեջանը սկսեց հարցակում, այսինքն այդ նախապատրաստական տնային աշխատանքը Ադրբեջանը լավ էր կատարել եւ լավ էր աշխատել նաեւ դրսում։ Այո, միանշանակ, որովհետեւ կարծում եմ հայկական կողմը անտեղին ապավինել էր ԵՀԿ Մինսկի խմբի արդյունավետությանը որպես զինված լուծումը տարաժամկետելու, հետաձգելու, միգուցե անչափ երկարաձգելու մի մեխանիզմ, որը բոլորովին արդյունավետ չէր, փաստացի։ Դրա ապացույցը մենք տեսանք թե 2016-ի ապրիլին, թե բնականաբար 44-օրյա պատերազմի ընթացքում, և որևիցե փորձ չէր կատարում իրականում այս նույն գործիքակազմով դեմ պայքարել ադրբեջանական նարատիվների դեմ։ Ես այս համատեքստում միշտ հիշում եմ Պոմպեոյի ելույթը 44-օրյա պատերազմի ընթացքում, երբ նրան հարց են տալիս Հայաստանի հետ կապված, միշտ տարօրինակ ձևակերպում է օգտագործում։ Կարծեք թե իրավական տեսանկյունից չի քննադատում Ադրբեջանի զինված գործողությունները, բայց վերջում խոսքը եզրափակում է I hope Armenians shall endure, այսինքն ես հույս ունեմ, որ հայերը կկարողանան դիմակայել ձևակերպմամբ, այսինքն տպավորությունը, որ հոգեբանական մակարդակում, անհատական մակարդակում անձը գիտակցում է, որ կա ինչ-որ խնդիր, բայց իրավական գնահատականների մակարդակում արդեն իր դիմաց դրված ծրարը, որը պետական դեպարտամենտը պատրաստել է, որպիսի իր արձագանքները նա այդ ծրարից արտակարդա, ունեն կոնկրետ դիրքորոշում։ Այսինքն կա պայքար պետության պաշտոնական դիրքորոշման եւ մարդու ներքին հոգեկան մռնման միջև։ Եվ այստեղ այն խնդիրը, որ ինչու այդ ծրարում չկա հայկական դիրքորոշման ընկալումը, չի եղել հայկական դիրքորոշման ընկալումը, Հայաստանը կարծում եմ իր սխալների վրա որոշ չափով սովորեց պատերազմից հետո, երբ սկսվեցին դատական գործընթացները, ցավոք սրտի Հայաստանը այդ մոմենտումը կամ պահը կարելի ասել այդ պահին օգտագործեց, բայց հիմա ժամանակը աշխատում է մեր դեմ։ Ինչու աշխատում մեր դեմ, որովհետև եւ մենք միգուցե թեման մի փոքր ինչ փոխում ենք, որովհետև ադրբեջանական կողմը արդեն իսկ փորձ է կատարում
Nu în data când acțiunea ne rumzărbel cana căcan arăvelucion. Măng testul măng paștuna când hai tarucion nerit. Azerbaijanii vor nerang scseluen. Nu aismasi nang mișten josel vor nerecat sneluen pahanj nerai spescoșvat ocupatsvat tarat sknerii. Ocupatsia iarțun cum pajarvat vanas nerii aranciuțiam. Himait pandum nerai arten cartec te concret atsvat zevakirpum nerii teskian stanum vor afeta varten josumen. Ecologia can vânăsneri masin. Iev de masin xoselan micani ancam te arta kingorze ina xari te alievi macar dacum. Iev acan haite vor Azerbaijan patrastum data can gorze inor patet. Acan haite naiev im hamar vor pe Siria va bani vor ait patet amiguse. Herane care inche Azerbaijani hamar zutire vacante sanciunit. Baiet Azerbaijan octa gorze lui ait patet a kerkin. Կարճաժամկետ ժամկետ կտրվածքում քանակական առավելություն ստանալու եւ նարատիվը կոտրելու նպատակով։ Մեկ շատ կարճ հարց, վտանգ տեսնում եք, որ կարող են մեզ միջազգայինորեն մենք կարող ենք լուրջ գլխացավանքի առաջ կանգնել, թե չէ։ Իրավական տեսանկյունից ոչ, քաղաքական տեսանկյունից այո։ Ես ուզում եմ շարունակել, բայց կուզեմ, որ Լևոնը հետո նաև ասի, թե մենք ինչ քայլեր կարող ենք այս դեպքում անել։ Վերադառնալով 2008-ը որպես այդ շրջադարձային ժամանակահատվածը, 2008-ը նաև հենց այն տարեթիվն է, երբ Եվրոխորհրդարանում մենք ունեցանք բանաձև, որտեղ առաջին անգամ ըստեյության Հայաստանը անվանվեց եւ բանաձևով անվանվեց օկուպանտ։ Եվ սա է նաև հենց այդ շրջադարձը, որ հստակ հասկացանք, որ փոխվում է։ Եվ պիտի հիշենք նաև ինչու դա տեղի ունեցավ, որովհետև նաև Հայաստանում ներքաղաքական բաղական լուրջ խնդիր է եւ խնդիրեր եւ այս դեպքում հիշենք, հա, 2008-ի մարտի 1-ը եւ այս դեպքում նաև առաջնահերթությունները արտաքին գերատեսչության ոչ թե Արցախում եւ Արցախի խնդիրներ, ինչպես սովորաբար լինում է, այլ Հայաստանի իշխանությունների իրականացրած խնդիրների լեգիտիմացումը։ Բայց վերադառնալով այն հարցին, թե մենք ինչու այդ նարատիվները չկարողացանք ձևավորել, նաև ցույց տալով, որ ի վերջո մենք եւս եւ դա հիմա եւս խնդիր է, հա, այսինքն մենք եւս ունենք փախստականներ, սա տեղի ունեցավ այդ շրջադարձը պիտի գնանք ավելի հետ 98-ից ի վեր, երբ կամ գուցե ավելի վաղ, հա, մադրիդյան սկզբունքներից ի վեր տեղի ունեցավ ընդհանրապես արցախյան հակամարտության սկզբնապատճառի խեղաթյուրում, որովհետև հակամարտության ժամանակագրությունը եկավ 92 թվական պատերազմ, որը մեզ տարավ դեպի տարածքային խնդիր, մինչ այդ ժամանակագրությունը Սումգայիթ էր, որը տանում էր հենց էթնիկ զտման խնդիր, եւ 98-ից ի վեր պետական քաղաքականությամբ սկսվեց իրականացվել այսպես կոչված նատուրալիզացիայի ծրագիր, երբ փախստականներին կարելի ասել բռնի ուժով, ստիպողաբար, պարզապես քաղաքացիություն էին տալիս։ Ուղղակի այդ խնդիրը դուրս եկավ բանակցային պրոցեսից, որ Հայաստանը եւս ունի փախստականներ, եւ այդ փախստականները եւս պիտի կարողանային ի վերջո կամ վերադառնային կամ դրա դիմաց հողային որևէ փոխհատուցում ստանային, թեկուզ ազատագրված տարածքներից։ Նայեք, դուք կշարունակեք թեման, ես ուզում եմ հիշեցնել մի բան, որին անձամբ ես եմ լուսաբանել որպես ազգորաթերթի լրագրող։ Դուք նշեցիք 2008 թվականը, թույլ տվեք 3 տարի հետ գնամ, որովհետև 2005 թվականի փետրվարին ես որպես ազգի լրագրող ուղիղ մեկ շաբաթ, եւ իդեպ միակ լրագրողն է եւ միշտ հպարտանում եմ դրանով, երբ որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահների եւ փաստահավաք առաքելության հետ շրջել եմ բոլոր 7 շրջաններում Արցախի շուրջ, 7 շրջաններում, եւ ուրեմն Ադրբեջանը հասել էր նրան, որ ՄԱԿ-ը ուրեմն պատվիրակել էր, որպիսի փաստահավաք առաքելություն գա եւ պարզի, արդյոք Հայաստանը իրականացնում է ուրեմն յուրացման քաղաքականություն այդ տարածքներում։ Եվ այսինքն ուզում եմ ասել, որ Իլհամ Ալիևի իշխանության գալուց հետո անմիջապես հետո այս հարցը իրեն հետ դրեցին եւ փաստորեն սկսեցին աշխատանքներ իրականացնել այս ուղղությամբ։ Ես առաջարկում եմ անդրադառնանք ուկրաինական իրադարձություններին։ Բայց ես մինչ այդ ուզում եմ Լևոնին, որտեվ կարծում եմ, որ սա իսկապես չափազանց կարեւոր է, բարձրաձայնի Լևոնի վերջո, որոնք են այլ իրավական մեխանիզմները, որ մենք կարող ենք այս պահին իրականացնել, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանը գնալու է մեզ
տարբեր այլ հայցերով, այսպես ասած, խեղդելու քաղաքականությամբ։ Եվ մի փոքր հավելում, Լևոն, արդյոք նման բանաձևերով Ադրբեջանը լավ բարձ չեմ օգտացում, խեղճանում է, թե բացարձակ վեճն էլ չի իրա։ Չէ, բնականաբար խեղճանում է։ Խեղճանում է, այո, իհարկե, որովհետև կրկին սա նվաճում է մի հարթակում, որտեղ մենք սովորաբար հաջողություններ չենք ունեցել, հենց նույն նարատիվների մասին է խոսքը, որովհետև այն պահից, երբ որ իրավիճակը փոխվի եւ ընկալումը փոխվի հակամարտության եւ օբյեկտիվ իրականությունը միջազգային հանրության կողմից առավել արդյունավետ գիտակցվի եւ ճիշտ գիտակցվի, բնականաբար ազատությունը եւ հնարավորությունը ուժի գործադրմամբ խնդիրը լուծելու զսպվում է։ Առնվազն այն աշխարհակարգում, որ մենք ունենք մի քանի շաբաթ առաջ, թե ինչպիսի աշխարհակարգ մենք ունենանք մի շաբաթներ հետո, արդեն դժվար է գիտակցել, որովհետև գուցե գիտենք էս խմոր ինչքան ջուր է տալու։ Այո, առնվազն ասենք այսպես, այն աշխարհակարգը, որը ձևավորվել էր 90-ականներից հետո Խորհրդային Միության փլուզմամբ, որտեղ առկա էր գործուն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, որովհետև մենք գիտենք 50-ական, 60-ական, 70-ական եւ 80-ական թվականներին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը անգործ է եղել։ Ինչու՞, որովհետև վետոյի սարպատերազմի արդյունքում փաստացի որևիցե բանաձև անվտանգության խորհրդից կորզել, որը կվերաբերվեր ուժի գործադրման համատեքստին եւ կդատապարտեր որևիցե պետության կողմից ուժի գործադրումը, անհնար էր։ Եվ այդ իսկ պատճառով, եթե մենք հանկարծ վերադարձանք այդ նույն իրավիճակին, բնականաբար այս իրավական գործընթացների պրակտիկ արժեք վերաիմաստավորելու անհրաժեշտություն է լինելու։ Առնվազն, քանի որ մենք դեռևս այնտեղ չենք, մենք փորձում ենք իրավիճակը գնահատել այն աշխարհակարգի լույսի ներքո, որը գոյություն է ունեցել վերջին տասնամյակներում, եւ այդ աշխարհակարգի լույսի ներքո Հայաստանի Հանրապետությունը համոզված եմ, իմ խորին համոզումն է, որ պարտավոր է գործընթացներ նախաձեռնել Ադրբեջանի դեմ առնվազն 3 այլ միջազգային դատական գործիք պայմանագրային գործիքների շրջանակներում։ Առաջինը դա վարձկանների հավաքագրման, ֆինանսավորման եւ օգտագործման վերաբերյալ կողմից։ Բավարար բազա ունենք, չէ՞։ Բնականաբար, ասելության։ Երկրորդը դա խոշտանգումների արգելքի հետ կապված կոնվենցիան է եւ երրորդը պատանդառության արգելքի վերաբերյալ կոնվենցիան։ Ինչու եմ ես հատկապես ընդգծում այս 3 փաստաթղթերը, որովհետև սրանք միջազգային քրեական համագործակցություն ենթադրող փաստաթղթեր են։ Եթե Հայաստանի Հանրապետությունը նախաձեռնած գործընթաց այս պայմանագրից որևիցե մեկի հիման վրա, Հայաստանի պահանջը չի լինելու պարզապես, որպեսզի դատարանը գնահատական տա Ադրբեջանի գործողություններին կամ Ադրբեջանը վճարի ինչ-որ հատուցումներ ենթարկվի պատասխանատվության։ Պահանջի բաղկացուցիչ մասը լինելու է նաև պատասխանատու անձանց պատասխանատվության ենթարկելը։ Հա, ասենք օրինակ կարող ադրբեջանցի մի հատ զինվորականի ինչ-որ պատիժ սահմանվի։ Չէ, խոսքը գնում է հանցակազմերի մասին, որոնք միջազգային իրավունքում ընկնում են այսպես կոչված հրամանատարական command responsibility, հրամանատարական պատասխանատվության կոնցեպտի ներքո, որոնք ենթադրում են պատասխանատվություն ըստ էության հրամանատարական շղթայով մինչև վերև։ Մինչև վերև։ Եվ դա նշանակում է, որ եթե Հայաստանի Հանրապետությունը ինչ-որ մի պահի կարողացավ ապահովել իր համար բարենպաստ քաղաքական եւ անվտանգային մթնոլորտ եւ գնաց այդ ռիսկի եւ նախաձեռնեց այս գործընթացները, դատական process-ներին զուգահեռ Հայաստանի Հանրապետության պահանջը լինելու է ակնկալիքը տարբեր պետություններից գործադրել սանկցիաներ կոնկրետ անհատների նկատմամբ, որոնք այդ քաղաքականության համար եղել են պատասխանատու։ Բնականաբար այստեղ կա ահռելի աշխատանք կատարելու, որովհետև այն պարզապես իրավական գործընթաց չէ, թե նաև քաղաքասարակությունը, իրավապաստաբանական, իրավաբանական հանրույթը ո՞նց պետք է այս աշխատանքն արվի։ Որոշումների կայացումը եւ գործընթացը սկսելը բնականաբար պետության տերույթում են։ Դատական միջազգային դատական գործընթացները չեն կարող սկսվել, միջպետական դատական գործընթացները չեն կարող սկսվել առանց արտաքին գործերի պատասխանատու գերատեսչության որոշման։ Բայց բնականաբար, եթե սրան զուգահեռ գնում է երկողմ շփումներ առանձին պետությունների հետ, առանձին պետությունների տարածքում դատական գործընթացների, ներպետական դատական գործընթացների նախաձեռնում եւ այլն, այստեղ բնականաբար քաղաքասարակությունը իրավական համայնքը ունի նույնպես ահռելի աշխատանք կատարելու, բայց առաջին քայլը պետությունը պետք է կատարի։ Գայանե, ուզում ենք կարճ անդրադառնանք Հայաստանի դիրքորոշմանը, որտեղ ամբողջ աշխարհը ապրում է ուկրաինական ողբերգությամբ,
Մենք կարծեք Հայաստանը լինելով Ռուսաստանի փոքր դաշնակից այս ձևակերպումն օգտագործենք, կարողացել է, ասենք հա, պատվով դուրս գալ այն իմաստով, որ չի արել քայլեր, որոնք Ռուսաստանի կողմից կնկալվեին որպես ոչ հավատարիմ քայլեր, և Ուկրաինան չէր դիտարկի որպես թշնամական քայլեր իր նկատմամբ, բայց կարող է գան մի պահ, որ մենք մեզ կանգնեցնեն այլ երկընտրանքի առաջ, կամ այս կողմն է, կամ այն կողմն է, և ինչ պետք է մենք անենք. Ցավոք չենք կարող բացառել բնականաբար, եւ խիստ հավանական է, որ կարող են ինչ-որ մի փուլում Ռուսաստան ուղակի շատ հստակ դնի պահանջ այս կամ այն կողմ, եւ ի վերջո այն բոլոր գործողությունները Ռուսաստանի վրա հապկի գործողությունների մասով, այո, բայց կան այլ իհարկե այլ հարաբերություններ եւ այլ տիրույթում թեկուզ ոչ նորմատիվային հարաբերություններ, որոնց դեպքում ուղակի մենք այդ շռայլությունը իրավական, ոչ իրավական նկատ ունեի, սուբյեկտայնությունը մեր արտաքին քաղաքական որոշումներ կայացնելու գուցե չունենանք, ցավոք իսկապես մենք այնպիսի անվտանգային տիրույթում ենք այսօր, և մեր անվտանգային ճարտարապետությունը այնպիսի խնդրահարույց իրավիճակում է, որ կարող է իսկապես չկարողանանք այս շռայլությունը, որ մենք այսօր ունենք, պահպանելու չեզոքություն, որ իսկապես չափազանց կարևոր է, կարող են ինչ-որ մի փուլում չկարողանանք, չնայած ասենք, չգիտեմ, հիմա մեր ընդդիմությունը պնդում է, որ այդ չեզոքությունը սխալ է, և պետք է միանշանակ պաշտպանել Ռուսաստանի, ինչը բացարձակ ընդունելի չէ, բայց ուզում եմ նաև վերի վերադառնալ այն խնդիրներին, որ պիտի և հնարավոր է Ուկրաինայի այս ճգնաժամը ազդի, և տեսնում ենք, և ոչ միայն Ուկրաինայի ճգնաժամը, մենք տեսնում ենք նաև որոշակի գործողություններ և ակտիվացում Սյունիքի հետ կապված, 1-2-3 օր առաջ Չավուշօղլուն այցելեց Բաքու, և այնտեղից հայտարարությունները, որ պիտի հետ, և հենց արդեն այսօր Էրդողան Ալիև հանդիպումներ երկար, և կրկին կորիդորի հարցներ բարձրացվում, և այսօրվա այդ իմ նշած հարցազրույցը եւս դրա տիրույթում էր, որ ասվում էր, որ մենք այս գործողությունները, այսինքն այդ հակաահաբեկչական այսպես կոչված գործողությունը իրականացնում ենք, և դա իրականացնելու ենք պայմանավորված մեր վերջին ռուս-ադրբեջանական հռչակագրի շրջանակներում, ինչը, այո, դրա շրջանակներում նշվում էր, ինչը բավական խնդրահարույց է, և բոլորովին չենք կարող բացառել, որ կարող են լինել դեռևս բավական դարված իրավիճակներ, բայց նաև ուզում եմ վերադառնալ կրկին մեր սկզբնական թեմային, որ անգամ այս իրավիճակում, որ բավական աշխարհի ամբողջ ուշադրությունը մեծ հաշվով հիմնական դերակատարների ուշադրությունը բնականաբար Ուկրաինային է ուղված, բայց Եվրոպական պարլամենտում այս բանաձևը անցավ, ինչը նշանակում է, որ շարունակաբար պետք է աշխատենք մեր օրակարգը առաջ մղելու, անգամ այս իրավիճակում մենք կարող ենք մեր օրակարգը առաջ մղել, և սա դա հույս է տալիս։ Չեն կարող չանդրադառնալ մի թեմայի, որ քննարկվում է, թեև Լևոն, դուք քաղաքականության մեջ չեք, քաղաքական հարցեր չեք սիրում պատասխանել, այնուամենայնիվ ինչ եք մտածում Արարատ Միրզոյանի Թուրքիա-Անտալիա այցելության մասին, գնալ թե չգնալ, թե արդեն գնացել է, գիտեմ գնացել է, բայց որն էր ճիշտ։ Մի քիչ ինձ դժվար է արձագանքել, որովհետև անկեղծ ասած պատկերացում չունեմ, թե ինչ հարցերի շրջանակի ընդհանրապես քննարկվում, և հաշվի առնելով քննարկող հարցերի շրջանակի փակ լինելը և անհայտ լինելը հանրությանը, գնահատականներ տալն էլ նույնպես դժվար է, ստեղծված, չգիտեմ, քաղաքականին միջավայրում կարծում եմ Հայաստանի առաջնային խնդիրը պետք է լինի նեյտրալ լինել բոլոր հնարավոր հարցերում, ընդհանրապես բոլոր հնարավոր հարցերում, և որևիցե դեպքում չգնալ զիջումների իր կենսական նշանակություն ունեցող խնդիրների համատեքստում, որովհետև բնական է, որ ստեղծված իրավիճակում պետությունները կարող են օգտվել անպաշտպանությունից Հայաստանի, և փորձեն քաղաքական լծակների գործադրման միջոցով կորզել որոշակի նոր զիջումներ, այսինքն մենք հարմարվենք այս պարտված, այսինքն այս ստատուս քվոին հարմարվենք, միչև մի արշալույս կբացվի, մոտավորապես եթե ձեռնպահ մնալով բոլոր գնահատականներից եւ հայտարություններից, որոնք կարող են մեկնաբանվել որպես հայկական շահերից եւ որոշակի իրավունքներից հրաժարում եւ զիջում, շարունակել փորձել դատական գործընթացների միջոցով հնարավորինս հետաձգել ռազմական հակամարտությամբ
cam razmakan ճանապարհով խնդրի լուծման հետագա լուծումները եւ ըստ էության փորձել վերադիրքավորվել նոր ստեղծվող իրականությունում վերադառնալով նույն Հայաստանի դիրքորոշման հարցին Ուկրաինայի առնչությամբ բնականաբար շատ գովել է այն ինչ անում է Հայաստանի Հանրապետությունը այս պահին խիստ դատապարտել է այն դիրքորոշումը թե Հայաստանի Հանրապետությունը պետք է բացահայտորեն աջակցի ռազմական գործողություններին, որովհետև դա ինքնասպանություն է ակնհայտորեն։ Եվ անկեղծ ասեմ, ես չեմ էլ կարծում, որ Ռուսաստանի Դաշնությունը կարող է ունենալ նման շահագրգռվածություն։ Ինչու ոչ։ Դատելով կեղծ էս կամ չգիտեմ որքանով իրական են այդ վիդեոտեսանյութերը, որ տարածվում են, որոնք միայն չգիտես ինչու իրենք են տեսել, մենք Երևանում նստած չենք իմացել, որ մարտի 8-ին չգիտեմ ինչ լուսային էֆեկտներ է Երևանում կատարվել, դատելով դրանից տպավորություն ենք ստանում, որ այնուամենայնիվ իրենք ուզում են շատ հստակ, բայց որը Հայաստանի շահերից բոլորովին չի բխում։ Ժամանակը սպառվել է, շատ հետաքրքիր թեմա էր, գուցե հաջորդ քննարկումը սրան ավելի շատ։ Բայց ուզում եի անդրադառնալ մեր այցից, Հայաստանի արտգործնախարարի այցից, այցին Անտալիա, գուցե այս պահին, քանի որ Արցախում բավական լուրջ եւ լարված է իրավիճակը եւ խնդրահարույց է ամեն ժոպե կարող ինչ-որ մի բան պայթել, գուցե պետք էր օրինակ հենց դա պատճառաբանել եւ ասել, որ չեմ գալիս, իսկ գուցե գնացել է, որ նաեւ այնտեղ ասի, որ այսպիսի բան է կատարվում, որովհետեւ ես միշտ մտածում եմ, որ դիվանագիտությունը նաեւ գործիք է անվտանգության իմաստով։ Բայց ես վստահ չեմ, որ հնարավորությունը լինել օրինակ Մարիա Բուչիչի հետ առանձին հանդիպելու, Բորելի հետ առանձին հանդիպում լինելու, որ այս մեսիջը տրվեր, բայց եթե չգնար եւ նամակով տեղեկացներ այս բոլոր դերակատարներին, որ ես չեմ գալիս, որովհետեւ այս իրավիճակն է, գուցե շատ ավելի լավ մեսիջը կհասներ։ Չեմ պնդում, բայց որպես տարբերակ գուցե պետք է դիտարկել։ Գործընկերներ, շնորհակալ եմ, որ այսօր եկաք այս քննարկմանը, հիշեցնեմ, որ մենք խոսում էինք, զրուցում էինք Եվրոպական խորհրդարանի բանաձևից Արցախի հարցով, Ադրբեջանի դատապարտող ընդհանրապես Արցախում կատարվող իրավիճակից, ուկրաինական իրադարձություններից եւ Հայաստան-Թուրքիա հարաբերություններից, մասնավորապես արտգործնախարարի Անտալիա կատարած այցից, քաղաքական շփմանը շարունակեք հետևել մեզ։